Տաշիր առևտրի կենտրոնը հերթական ավանդական անակնկալը մատուցեց իր հաճախորդներին, կենտրոնից գրումներ կատարած անձինք ստացել էին կտրոններ, որոնցով հնարավորություն ունեցան մասնակցել խաղարկությանը 30 հատ 10 000, 20 հատ 20 000, 15 հատ 30 000 և 100 000։ Ահա այսպիսի մրցանակներ էր նախատեսել Տաշիրը խաղարկության հաղթողների համար, խաղարկության մեկնարկը տրվեց 10 000 դրամարժողությամբ կտրոնների վիճակահանությամբ։ Ահա եւ Շուշանը, խնդրեմ, շնորհավորում եմ։ Կրքերը փոքրինչ թեժացան, երբ սկսվեց 20,000-ների վիճակահանությունը, նվեր քարտեզ շահողների թիվը գնալով մեծանում է, տրամադրությունը բարձրանում։ Կո 0287 Թամարա Հակոբյան, շնորհավորում եմ։ Սպառված են նաև 20,000-ները, հերթը 30,000 դրամանոց քարտերինն է, իսկ ովքեր արդեն շահել են, շտապում են գնումներ կատարելու։ Ես հենց նոր իմացա, որ հենց ես պետք է հանեմ մեր վերջին թերթիկը։ Դե ինչ, գնացինք, հիշեցնեմ, որ 100,000 դրամանոց թերթիկն է մնացել միայն ու միայն։ Եվ ամենասպասված պահը խաղարկվում է Տաշիր առևտրի կենտրոնի գլխավոր մրցանակը 100,000 դրամարժողությամբ նվեր քարտ, որի հաջողակները հնարավորություն կունենա գնումներ կատարել Տաշիրի ցանկացած տաղավարում։ Կրկնեմ, կոդ 0272 Ինարա Բաղդասարյան։ Ինարա, բարև ձեզ, խնդրում եմ բարձր ծափարություններ Ինարային։ Ինարային դեպքը հիշում եք, չէ՞։ Շնորհավորում եմ Ինարա, ես սիրով ձեզ եմ հանձնում 100,000 դրամանոց նվեր քարտը, պատկերացնում եք ինչ գնումներ եք կատարելու, ինչ եք նախատեսել գրել։ Գլխավոր մրցանակը գտավ իր տիրոջը, Իննարա Բաղդասարյանը նշում է, որ մինչ կհանեին իր կտրոնի համարանիշն ու կհայտարարեին անունազգանունը, վստահ չէր, որ խաղարկությունն իրական է, սակայն անգամ թերահավատությունը չխանգարեց, որ հաղթողը հենց ինքը լինի։ Անկեղծ չէի հավատում, երբեք չեմ շահել, երբեք, ու չեմ էլ հավատացել, անկեղծ սեղանի շուրջ նստած էինք և մարդիկ խոսում էին, որ արդար չէ, միգուցե արդար չէ, շահեցի ու սրտի տրոփվնով ասում եմ, արդար է ժողովուրդ, իրոք արդար է, շնորհակալ եմ։ Երեխայի համար գնումներ կկատարեմ, շնորհակալ եմ բոլոր կազմակերպիչներից այս անակնկալի համար, այսքանը։ Տաշիր առևտրի կենտրոնում անակնկալները շարունակվում են, արդյունավետ ու շահավետ գնումները եւս։